Patsch keret batit, im zaine lesit, jerpik që tok ne zerkës, këntrum em kes hajat gët bardit, als derem kohkik, mi ein teber nil zerkë, im patsch keret batit, im zaine lesit, jerpik që tok ne Trumem kes hajat kët bazish Ai sterem kohkit Mi ein teber nil zerkës Men ka shampan kanz ne Mi ein teb zerkës për ni Men ka shampan kanz ne Mi a si Zerkës për ni Ես 1000 անգամ ասել եմ չէ։ Մենք իրավունք չունենք մտնենք այդ աղջկա կյանք։ Մենք իրավունք չունենք իրան խանգարենք։ Դու չես ուզում հասկանաս։ Ուրեմն աշխատի սրանից հետո նենց անես, որ ոչ մի բան մտքիցդ չթռնի Արևիկ։ Արգամ ինչ ես անում, ցավում ա։ Իմ կինը չի կար այդ ժամին թրև գա ու թեկուզ եթե հեռախոսը տանջատվել ա, ձև գտնեիր, զանգեիր։ Եթե նույնիսկ ինչ որ մեկը կա ինքը Կարամ իմանամ քեզ դրանից ինչ։ Ես պիտի իմանամ դրա մասին։ Հա բայց ինչի անուշը չէ, արևը չէ, հենց դու պիտի իմանաս, ինչի դու պետք է իմանաս։ Որովհետև սիրում եմ քեզ, Մերի։ Հիմա ինչ դեռ նեղացած ես։ Դեռ չեմ որոշել։ Մերի նույն Արսենն է, այդպես մի նայ։ Անուշ նույն Արսենն է, տես որ չէլ մոտենում։ Որովհետև վերեք ոչ ադեկվատ պահվածք ես ունեցել։ Դեռ ես եմ ինձ վատ պահել։ Ես չեմ ասում դու քեզ վատ ես պահել։ Ուղղակի նորմալ չէր պահվածքը, էլի։ Արև, դու գիտեիք որ Արսենն ինձ է սիրահարված։ Դե հա, գիտեի։ Ապրես, պլյուս մեկ դավաճան։ Մերի, բայց ինչի դավաճան, ուղղակի Արսենը ասել է, որ մենք քեզ չասենք, դե ինքը ավելի ռոմանտիկ ձևով էր ուզում քեզ սիրոխոստովանությունն աներ։ Գիտես, շատ ռոմանտիկ էր ստացվել, անկեղծ, ինչ խոսք։ Մեր, նեղված ես։ Նեղվածը որն է, նա անդեղ ա թթված, սա է ստեղ սենց։ Հա, բայց մեզնից ինչ են թթվել։ Գիտեք, ես երեք շատ երկար մտածեցի ու Վիգենի պահով մի բան հասկացա։ Ինչ հասկացար? Ամենակարևորը։ Այ, ես արդեն լուրջ եմ։ Հեսա իրար կսպանեն։ Հանգստացի։ Համել երկուսն էլ կատաղած են, ավելի լավ չմոտենանք։ Ախր ես չեմ ուզում, որ Արամին խփի։ Հանգստացի, ասում եմ, Արամը կարող է իրան պաշտպանել։ Չեմ հասկանում, դու ինչ ես անընդհատ իմ ճանապարհին հայտնվում։ Միգուցե նրանիցա, որ դու միշտ սխալ ճանապարհին ես։ Փիլիսոփայում ես, հա։ Արգամ, այսքան ժամանակ փորձել եմ քո հետ կոնֆլիկտի չգնա։ Նույնիսկ չես հավատա, բայց քո դրության մեջ եմ փորձել մտնել։ Ես չեմ հասկանում, ես ինչի եմ հիմա քեզ լսում։ Համբերել եմ, սպասել եմ, ասել եմ ոչինչ։ Ինքնասիրությունը տրորված տղա է։ Իմ ինքնասիրությունն է տրորված, արա։ Հա՞։ Այդ 10 օրը մեկ մաքուր շոր ես ակնում, մարդու ես նմանվում, մի հատ էլ իմ ինքնասիրությունից ես խոսում։ Չխառնվես, ասացի։ Կսպանի հեսա։ Ասացի, չխառնվես։
Լավ, ինչ անենք, հան։ Կարողա։ Ինչ անենք։ Հերու գնա էլի, հերու մնա։ Թե չէ մի օր չեմ դիմանալու, էլ կուլ չեմ գնալու։ Ինչ պիտի անես, հա։ Ինչ կարաս անես։ Նես մի արա, որ հաջորդ անգամ 10 հոգի հետևիցդ ուղարկեմ։ Սկսեցին դիջան մաս։ Հերիկա, արա, մի հատ։ Հերիկա, գնինիս գնաց, գնաց տեղից։ Սաթի հերու գնա, մի խառնվի։ Հերիկա, հանգստացեք։ Հերիկա, գնա։ Գնաց տեղից ու իմ կյանքին էլ մի խառնվի, մի արի։ Հիմա էլ սրա հետ ես։ Չես հասկանում դու, որ սրան իմոնք է պետք, սրան իմնա պետք։ Չես խոսում։ Հիմա ես դու ինչ ես ասում։ Ինչ ես դուրս տալի։ Հերու գնա, արա, հասկանում ես, Սաթին իմնա։ Ինչ ես խոսում։ Սաթին քոնը չի, դու քոնը ունես։ Քոնը քո տանն է, քո կողքին է քնում։ Ամեն առավոտ միասին եք զարթնում, Սաթին քոնը չի։ Սատ, երթվում եմ, իմ ու արևիկի մեջ ոչ մի բան չի եղել։ Սատ, ես ոչ իր հետ, ոչ էլ իմ հետ չեմ կարա տենց բան անեմ։ Դու գիտես, որ ես իրանից բաժանվելու եմ, Սատ։ Արգամ, դա քո ընտրությունն է եղել։ Դու ես արևիկին ընտրել, հիմա ինքը քո կինն է։ Հա, բայց մենակ թղթով։ Ճիշտ է, մենք մի տան մեջ ենք ապրում, բայց Սատ, երթվում եմ, դու ես ինձ պետք։ Ես քո ոչ մի խոսքին չեմ հավատում։ Եթե անգամ հավատում եմ, այդ ինձ հիմա պետք չի, ես ինչ եմ անելու դա։ Ուղղակի խնդրում եմ քեզ, գնա ու էլ մի արի, ընդհանրապես մի արի, հոգնել եմ արդեն, հանգիստ թող, խնդրում եմ։ Սատ, շարժվես տեղից։ Հերիկա էլի, խնդրում եմ, հերիկա, հերիկա։ Քանի հոգու կյանք ես սենց փչացրել, հա։ Ու քանի հոգու ես հլը պատրաստվում։ Քեզ թվում ա դու ինձնից լավն ես։ Ինձ թվում ա ամոթ ա քեզ իմ հետ համեմատեմ։ Գնա, Արգամ, ինչ պետք ա անպայման իրար սպանեք, որ հանգստանաք, դե հերիկա էլի, գնա, գնա ստեղից։ Ինֆորմացիա ունենք, որ հայտնի բարերար Խևոնդիչը, ով ժողովրդի մեջ հայտնի է իր բարի մականունով, ճիշտ ասած այդքան էլ բարի չէ։ Դու որպես սպասուհու ընկերուհի կմտնես Խևոնդիչին տուն, կգտնես ֆլեշկան ու կվերադառնաս։ Այսքան բան, ես համաձայն եմ։ Վայ ալո, Դարան, աչքի սանցավ պլան բեին։ Ոյ քուրա, անհարմար պահի եք անգախ բեր։ Բրդուղ։ Հարետ քրվեց։ Մերի, մեզ կներես էլի, մենք գիրոք չենք կարա ասենք։ Ինքն էդ արդեն գիտի է։ Հա, մեր, հասկացել ես։ Դե մի հատ ուղիղ նստի։ Ինձ հանգիստ թողեք էլի։ Լավ էլի, իսկ ինձ հետ երեկ նենց բան ա եղել, որ մտածում էի գոնե ձեզ հետ կկիսվեմ։ Ինչ ա եղել։ Արամին եմ տեսել։
Ինչ ես արել? Պատահական։ Դու ասել էիր, որ Շաքեն հրավիրել է իրանց տուն, չես գնացել? Գնացի, հենց այնտեղ էլ տեսել եմ։ Հա? Որտեղ? Արամն ինչ էր անում այնտեղ։ Ոնց հասկացա, Շաքե եղբոր հետ է շփվում։ Որ տեսա Արամին, աշխարհում ամեն բան մոռացա։ Հետո խոսեցիք։ Դե բա ու լուր չէին նստելու։ Իրականում ուղակի լուր նստել ենք։ Լուրջ։ Դե այնքան անհասկանալի իրավիճակ էր երկուսիս համար, էլ անսպասելի էր։ Մի ոպե, այսինքն դու չգիտեիր, որ ինքն այնտեղ է լինելու։ Դե չէ, որ իմանայի, այդքան չէի խառնվի։ Ու չէիր գնա։ Դե հա։ Հետո խոսեցիք։ Այնքան ահավոր էր։ Ինչի՞, նեղացրել ա քեզ, կոպիտա խոսել հետդ։ Չէ, այդ առումով չէ, ուղղակի։ Ինչ։ Վայ, ես հասկացա։ Ես էլ։ Վայ, ես չեմ հասկանում, ինձ պետք է հատուկ բացատրել։ Ես հասկացա, որ այսքան ժամանակ Արամին եմ սիրել։ Արև, տես, այդ հանդիպումը տեղի է ունեցել երկար դադարից հետո։ Ու ինչ որ կուտակված էմոցիաներ կային, որոնք այդ պահի տակ անսպասելիությունից ավելի սուր են թվացել։ Բայց դու ինչ ես արժե զրկում իր զգացածը։ Որովհետև եթե արժևորեմ, իր համար շատ վատ կլինի։ Ես ամեն ինչ գիտակցում եմ։ Գիտակցում եմ, որ ես իրավունք չունեմ այդ զգալու, հանկամ իրավունք չունեմ սրա մասին խոսելու, բայց չէի կարա մեջս պահեի։ Արև, դու միշտ կարաս մեր հետ կիսվես։ Բայց խնդրում եմ քեզ, գլուխդ չկորցնես, լավ։ Այս ամեն ինչը իրականում շատ լուրջ է։ Գիտեմ։ Գիտես ինձ ինչն ահունից անում, որ ես միշտ փորձում եմ իրենց ընտանիքից ինձ հեռու պահեմ։ Արգամից էլ, Արևիկից էլ միշտ հեռու եմ ինձ պահում։ Բայց չէ, տենում ես այդ անասունը հլը Սաթի հետևից ընկած է։ Իր համար կապ չունի, որ ամուսնացած տղա է։ Ստացվում է, որ համ Արևիկին է օգտագործում, համ էլ Սաթին բաց չի թողնում։ Դրա նմաններին պիտի վերացնես։ Բայց դու լսեցիր ինքը ինչ ասաց։ Կոնկրետ որը։ Դե որ ասաց, իրա ու Արևիկի մեջ ոչ մի բան չկա ու իրանք մենակ թղթի վրա են ամուսիններ։ Դու հավատացել ես, ինքը հիմա ամեն ինչ կհորինի, որ Սաթիի վստահությունը շահի։ Դա չգիտեմ։ Երեկ տեսել եմ Արևիկին։ Որտեղ։ Ոնց ես։ Ես լավ եմ, դու։ Ես էլ։ Ինձ գներ եք, հա, որ իմ պատճառով սենց պատմության մեջ եք ընկել։ Հանգստացի, հա։ Համ էլ Արգամին պատճառ պետք չի Արամի հետ կրվելու համար։ Այսինքն։ Էջ, կարևոր չի։ Հա, այսինքն, Արևիկի հանդեպ խանդը էտ էիք ուզում ասեիք։ Սաթի ուղղակի այդ տղեն ոչ քո, ոչ Արևիկի արցունքներին արժանի չի։ Ոչ էլ ինչ-որ վստահության, ոչ մի հարցում։ Գիտեմ։ Այս պատմության մեջ գիտեք ինչն այն զարմացնում։ Ամեն անգամ, երբ որ դու ջղայնանում ես, ներվայնանում ես, դու Արամ անվանը չես արձագանքում։ Նոր դրսում էլ ես քեզ ասում էի Արամ, բայց դու իմ դեմքին չէիր նայում։ Ինձ թվում է, բայց այդ նրանից է, որ քա Արամը չի։ Քիչ-քիչ հիշողությունը վերականգնվում է կամ ինչ-որ բան էր սկսում հիշել։ Չգիտեմ։ Ինչ-որ բան կատարվեց այդ պահին գլխիս մեջ։ Բայց միգուցե լավ է։ Կարող է քիչ-քիչ ամեն ինչ հիշես։ Մի բան էլ պետք է ձեզ խնդրեմ։ Ինչ, որ Վարդան ինչ ասենք։ Ահա, որովհետև եթե Վարդանը իմացավ, ավելի մեծ կռիվ է դառնալու։ Վարդանը չի իմանա, չէ՞ Արամ։ Չէ, դա սխալ է։ Վարդանը պետք է իմանա, որ գալիս է,
Պետք է իմանա նույնիսկ այն, որ հերվից հետևում է։ Ուզում ես ավելի մեծ գրիվ դառնա, հա? Ուզում ես պատերազմ լինի։ Համել մի բան ասեմ։ Դու պաշտպանեցիր, չէ՞, ու լսեցիր Սաթին ինչեր ասեց Արգամին։ Այս անգամ Վարդանը թող ոչ մի չի իմանա։ Խնդրում եմ։ Հա։ Լավ։ Բայց մի պայմանով, Սաթի։ Ինչ պայման։ Եթե նորից եկավ, պիտի ինձ ասես։ Հա, խոստանում եմ, կասեմ։ Արամն այնքան առեղծված այն է, այնքան գաղտնիքներ կան իրա մեջ։ Կարող եք քեզ հենց այդ գրավում։ Դե կարա լինի։ Մեզ առեղծվածային բաները շատ են ձգում։ Չգիտեմ, բայց չեմ ուզում, որ այս մտքերը մեջս արմատներ ձգեն։ Հա, իրականում պետք չի, որովհետև քո Արգամի հարաբերությունները տեղացել բարդ են։ Հարև, դու Արգամը նկատի ունեմ, դուք դեռ բան, Արգամը դեռ բազմոցին է քնում։ Հա։ Մի տեսակ նորմալ չի։ Եթե անկեղծ, ես իմ Արգամի հարաբերությունները լուրջիսև չեմ էլ պատկերացնում։ Լավ, մի հատ ուրիշ հարց տամ։ Իսկ Շաքեն գիտեր, որ Արամն իրանց տանն է, երբ քեզ տանում էր։ Դե, ես ու Շաքեն չենք խոսել դեռ այդ մասին, բայց կարծում եմ, որ ոչ։ Ինչի մեջ ես ուզում եղադրես Շաքեին, չեմ հասկանում։ Չէ, մի ռոպե։ Այսինքն Շաքեն արևին տարել է իրանց տուն, իմանալով, որ Արամն ընտեղ է ու չի զգուշացրել։ Կարող է չգիտեր։ Դե Անուշ, ինձ էլ չի թվում, որ գիտեր։ Լավ, մի հատ ուրիշ հարց։ Իսկ ինչի Շաքեն չէր ասել, որ իր եղբայրն ու Արամը ծանոթ են։ Դե երևի իմանալով ամբողջ պատմությունը, չի ուզել ինձ մոտ ավելորդ անգամ Արամի անունը տալ։ Հա, հաստատ։ Ինչ լավ արդարացումներ եք գտնում։ Ինձ թվում է, որ իրան հարցնես, հենց վստահ չէր պատասխանի։ Անուշ, այդ աղջիկը ինչ մեղք ունի։ Հա, էլի Անուշ, դժվար։ Ու ես ինչ ա նշանակում։ Հա, փաստորեն ամեն ինչ այսքան վատ է։ Դե, չտեսար ինչ եկել ա մեզ հետ չի խոսել, դասի ժամանակ էլ հեռու էր նստել։ Մերի, պետք ա խոսեք իրար հետ։ Արև, ինչ խոսեմ։ Գնամ ասեմ, Արսեն ջան, երեկ էդ ինչ էիր ասում ինձ, արի ես էլ խոսենք, հա։ Դե, հայրոք նորմալ չի։ Ես իր այդ խոսելու ցանկություն չունեմ։ Դե լավ, ինձ թվում ամեն ինչ դեռ թարմ է, մի քանի օրից Արսենը ինքը կմոտենա հաստատ։ Այդքան վստահ մի եղա։ Բա հոսքս չի շարունակվելու։ Ինքը գիտի, ես չեմ էլ ուզում մտածեմ այդ մասին։ The V Company, նորաբաց կենտրոն Գլենդելում, երկրում բացառիկ համարվող կրայոթերապի, Novotor, Normatec Plus Pro եւ Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ։ The V, խորը սառեցման եւ ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը։ Կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից եւ կնճիրներից։ The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Մի հատ ես նկարը նայի, որդ։ Ա, լավ նկարը։ Ես թևնոցի համար եմ ցույց տալի։ Ա, այս ես կորցրել։ Ա, չգիտեմ, ոնց Արտակենստանը ընկել է թևիցս, կթել են։ Ինչի մտածում ես, կհասկանա, որ քոննա։ Դե հուսով եմ չէ, բայց
ապահովության համար պետք է մի հատ նորը սարքել։ Բայց ես չգիտեմ ես ով կստանա։ Ախր ծանոթ չունեմ։ Գտի էլի մեկին, մեկին գտի, որ կարողանա սարքի։ Ինձ ինչ, էլ ես ուզում մտնես այդ տուն։ Ախր այդ դեպքից հետո այդ մարդու վատանալուց հետո ինչի՞ է տես բան անցնում մտքովդ։ Չեմ կարող ասեմ, որ չեմ մտնելու։ Ամեն դեպքում հիմա այս պահին չէ, հետո չգիտեմ։ Այդ լավ միտք չի, մի արա Դավիթ։ Աղբորպես այդ խրատները… Ես խրատներ չեմ տալիս, ես ուղղակի խորհուրդ եմ տալիս ընկերական։ Ինչ։ Դե առաջի անգամ քո վերանով ընկերական բառը ասացիր։ Լավ, ուղղակի… Ուղղակի տեսնեմ ինչ կարամ անեմ։ Լուիզա, քեզ խնդրել եմ, չէ՞։ Մի քիչ սպասի։ Այդքան պրոբլեմ մի սարքի։ Ախր Մուշեր ջան, սենց ինչ կան, սենց ոնց կլինի։ Լավ, հետո կխոսանք։ Արի։ Մի բան կեր։ Չեմ ուզում, մամ։ Առավոտից բան չես կերել։ Որովհետև չեմ ուզում։ Բայց ինչ ես քեզ սենց պահում, պապատ էլ անհանգստանում, չէ։ Հա, դրա համար երեքորդուն չի գալիս։ Դե Մուշեղը զբաղված ա, գործերով ա։ Հա, ես գիտեմ ինքը ինչով ա զբաղված։ Դե լավ էլի աղջիկս, մեզանից նեղանում ես։ Բայց մենք քո մասին ենք, չէ՞ մտածում։ Մամ, ես չեմ հասկանում, դուք ինչի համար եք այս ամենը անում։ Ոչինչ, որ կգա կհասկանաս։ Ես մենակ մի բան գիտեմ, պապան ինչ անում ա, իր պրինցիպների համար ա անում այդքան բան։ Դա տես չի։ Մամ, դու էլ գիտես, որ ես ճիշտ եմ։ Ո՞ր։ Իմ սենյակ, ինչի ես ուրիշ տեղ էլ կարամ գնամ։ Հադա։ Շաք հարմար, հա։ Հա, մասը։ Վարդան ասեց կփորձի մասնագետ գտնի, որը թեմնոցից նորից սարքի։ Դա օգուտ չի։ Չգիտեմ էլ նկատել են, որ անվանը առաջին տարերը վրան գրված են, թե չէ։ Դե դրանք ընդհանրը տարեր են։ Արտակ ինչ որ բան ա կասկածում Դավիթ։ Ինքը հիմար չի։ Մի քանի օրից, երբ որ թևնոցը պատրաստ կլինի, արտակին կհրավիրենք մերթուն, ես էլ դա կկապեմ։ Այդ չի օգնի։ Պետք է ինչ-որ կերպ փորձեմ Հայաստանից հանեմ թևնոցըդ։ Չի կարող դա մնալ իրանց տանը։ Շաքե, հիմարություն չանես։ Այսօր երեկոյան կխոսենք, հասկացար։ Այսօր գործից շուտ ենք դուրս գալու, կասեմ իրանց տուն գնանք։ Եթե հարմար պահ լինի, կփորձեմ գտնել։ Մհերը ինչ-որ տեղ պահեց։ Շաքի, այդ մեծ տան մեջ ո՞նց ես իմանալու որտեղ ա պահել։ Չգիտեմ, Դավ, չգիտեմ։ Լսի, հիմա հանգստացի ու ոչ մի բան չանես, հասկացար, կգաս տուն, կխոսենք, կհասկանանք ինչ ա պետք անել։ Հա, կզանգեմ քեզ։ Ոչ մի բան չստացվեց։ Վա ինչի, ասում էիր վստահելի են։ Այլի վստահելի են, բայց ասացին, որ վճարումը 6 ամիս հետո անեն, տենց էլ մենք չենք կարող։ Լավ ես դու։
Մի տեսակ գլխս ցավում։ Այս վերջերս, որ Անթա Դավիթի հետ վիճում ենք, ես էլ փորձում եմ ընթացք չտամ, ներս եմ գցում մի խոսքով։ Ուզում ես դուրս գնանք մի քիչ քայլենք կամ մի տեղ նստենք։ Չգիտեմ, դրսում աղմուկ կամ սրճարանում էլ։ Կամ արի գնանք մեր տուն, պապին այսօր ընկերոջ տանն է, այնպես որ տանը մարդ չկա։ Հա, որ անհարմար է մի տեսակ։ Այմարդը չնա անհարմար, վեր կաց, այսօր աշխատանք չկա, վերջ, գնում ենք։ Հա, մարդակ, թողնենք հետը։ Վեր կաց, գնացինք, հենց հիմա գնում ենք, վեր կաց։ Կանեմ շատ։ Բարձր էր խոսում, լսեցի։ Հա։ Բայց հիմա ինչ է ուզում անի Շաքեն։ Շաքեն դառել է անկառավարել, սկսում է ինձ անհանգստացնել։ Դե հա, երեկ որ Արևիկին բերեց տուն, իմանալով որ Արամը ստեղ է, այդ նշանակում է ինքը ոնց ուզում տենց անում է, ու քո ասածները, առավել ևս իմ ասածները հաշվի չի առնում։ Սենց չի մնա ոչինչ, այսօր հետ մտ լուրջ խոսեմ։ Հա, խոսի, եթե ինչ-որ մի բան կփոխվի։ Ես գիտեմ ինչ է նշանակում ամենահարազատ ինչը վստահել, երբ կանգնում աչքերի մեջ նայում ու խաբում է, այդ բան ինչ ես հասկանում, ինչ է կատարվում գլխում։ Ճիշտ ասում, սուտ ասում։ Սա թե իմ ասին ես ասում։ Այո։ Ինչև իմ այդ ուստահությունը չի վերականգնվել։ Ստեղ հարցը ունենակ Արգամը չի, առհասարակ։ Սա թե կարա խափի, ու ես չհասկանամ, չի իմանամ էլ։ Եթե քեզնից ինչ-որ բան թաքցնում է, այդ կարա քո վերաբերմունքից էլ լինի։ Ինչ, այսինքն ես վատ եմ վերաբերվում։ Չէ, ստեղ հարցը լավ ու վատը չի, ուղղակի իրա թույլ տված սխալին դու շատ բուռն ես արձագանքում, վիճում ես հետը, գոռում ես, մի խոսքով, ես հասկանում եմ, որ դու ուզում ես իրան պաշտպանել, բայց ինքը արդեն սենց է մտածում, եթե իր արած սխալի մասին քեզ տեղյակ պահի, այդ նույն բանը կրկնվելու է, քո բուռն արձագանքը։ Դրա համար թաքցնում եմ։ Դավիթ, հիմա նենց ես խոսում, ոնց որ ինչ-որ մի բան գիտես։ Դե չէ, ինչ պիտի իմանամ։ Պարզ հոգեբանություն եմ։ Գալու ես։ Հա, դե մտածեցի կարողա դա հետ գա։ Լավ ես դու արդեն։ Բայց դու կարող ես հիմա գնաս տուն, ուղղակի մենք մի հատ գործ ունենք իրար հետ։ Ինչ գործ։ Փոքր գործ շատ։ Վերջացնենք գանք։ Հա մի հատ փոքր գործ է։ Փոքր գործ։ Հենց հիմա ասեք ուր եք գնում։ Ինչ եք թաքցնում։ Որ չասենք մեզ հանգիստ չի թողնելու։ Աս։ Մտել ենք մանկատան արխիվ ու Վարդանի ու Սաթի քրոշ տվյալներն ենք իմացել։ Վարդանը ձեզ չէր արգելել։ Հա, այ, արգելել էր, բայց այդ ինձ պետք է, հասկանում ես, ես ոնց բացատրեմ, ուղղակի ուզում եմ հեռվից տեսնեմ ոնց է իմ քուրիկը։ Սաթի, խնդրում եմ էլի, մեր արածի մեջ վատ բան չկա, ես ուղղակի ուզում եմ իրան տեսնեմ, մանավանդ այն դեպքում, որ հասցեն արդեն ունեմ։ Իհարկե, բայց այդ թղթապանակի մեջ կար հասցեն։ Չէ, այդ թղթապանակի մեջ մենակ Բորթեգլոխի անուն ազգանուններ ու մի քանի ուրիշ տվյալ։ Հա ոնց ես իմացել հասցեն։ Ես
Լսում եմ։ Դավիթ բարի օր։ Սաթի։ Հա, կներես, հա որ անհանգստացնում եմ, հարմար է քեզ խոսել։ Հա, իհարկե, եթե Վարդան ինձ փնտրում, վաղուց է գնացել։ Հա, գիտեմ, տաններ նոր դուրս եկավ։ Հա, լսում եմ, Սաթի ջան, ասա։ Դավիթ մի կնոջ անուն ազգանուն կա, էլի տվյալներ կան ծննդյան թիվ։ Ինձ ուղղակի պետք է իմանալ, թե ինքը որտեղ է ապրում։ Այդ քին ով է։ Ես կարող եմ վստահ լինել, որ Վարդանը չի իմանա սրա մասին։ Եթե վստահ լինեմ, որ քեզ վտանգ չի սպառնում, Վարդանը չի իմանա։ Չէ, ինձ վտանգ չի սպառնում, ուղղակի այդ քինը որդ է գրել է մեր փոքր քրոջը, ես ուղղակի ուզում եմ տեսնեմ, որտեղ է ինքը ապրում։ Հա, Վարդանը մի քանի բառ ասել էր քրոջդ մասին։ Հա, ինքը դեմ է, որ մենք աննեին գտնենք։ Չի թողնում, որ ես ես հարցերով զբաղվեմ։ Ուղղակի քեզ զանգել եմ, մտածեցի դու կարողանաս օգնես հասկանանք, որտեղ է ապրում։ Ես քեզ առավոտյան այդ կնոջ հասցենք ասեմ։ Հա, իսկապես։ Հա, դու բոլոր տվյալները, որ ունես, ուղարկի ինձ։ Դավիթ, ես անչափ շնորհակալ եմ քեզանից, իրոք շատ շնորհակալ եմ։ Գիտեմ։ Դե լավ։ Ու ոնց որ առավոտյան հասցեն ուղարկեց, Երևանում են ապրում։ Չեմ հասկանում, այդ Դավիթ ո՞վ է։ Ամենտեղ ծանոթ ունի։ Չգիտեմ, բայց ես իրան այնքան շնորհակալ եմ, որովհետև ինքը ինձ օգնեց։ Հասկանում եք, հիմա ուղղակի մնում է գնալ ու իրան տեսնել։ Չեմ պատկերացնում ինչ է լինելու, որ Աննային տեսնես։ Ես էլ նենց անբացատրելի է։ Երեքով կգնանք։ Լուրջ։ Հա։ Հա, ով էլ լավ, եկեք երեքով էլ գնանք։ Հագնվեք, գնանք։ Այ։ Հաստատ եմ պապին իրոք գնացել է։ Մարդակ, մտածում եմ կարող է օֆիսը ավելորդ էր։ Միգուցե տնից աշխատես, հատկապես հիմա, երբ Արևիկը գնացել է։ Չէ, չէ, պետք է օֆիսը, պետք է։ Դե, տանն էլ աշխատասենյակ կա, չէ՞։ Կա, բայց չգիտեմ, մի տեսակ չի տրամադրում։ Ընդհանրապես գործը պիտի տնից դուրս կազմակերպել։ Դե, աշխատասենյակը մնում է աշխատասենյակ, ինչ է չի տրամադրում։ Տալի մացույց տա։ Ես սենյակում ինչն է ինձ ճնշում։ Այն, որ հայրս էստեղ աշխատել ու հիմա ինձ էստեղ չեմ տեսնում։ Չէ, օֆիսը հաստատ պետք էր։ Ամեն միասին ենք։ Որ խնդրեմ, ջուր կբերես։ Հա, հիմա կբերեմ։ Լույս, ինչ կա, ոնց եք։ Ուշեղ ինչ լավ այդ պար։ Հերախեն էլ արդեն նեղվում էր։ Յա, էլ նեղացա, չի ինձանից, սպասմատուն կան։ Դե նեղված ա, մի քիչ։ Բայց դու ես պատրաստում գնաս։ Ուշեղ, երախուն ասեցի հագնվի դուրս գանք, մի 10 րոպե քայլենք տուն գանք։ Լույս, ասել է, չէ, տնից ոչ մի քայլ։ Լավ էլի, Ուշեղ ջան, անընդհատ տաննա, խոստանում եմ, կողքից հեռու չեմ գնա։ Պապ,
ո՞նց ես։ Բոլորից լավ։ Ոնց հասկացա, դուրս չեն գալիս։ Գնամ փոխվեմ։ Աննա։ Հիմա դուրս եկեք, մաքուրոտ շնչեք, քայլեք մի քիչ, բայց նայի մամայի կողքից ոչ մի քայլ, նայի, ստուգելու եմ, հա՞։ Ապրես, պապ։